Արամ Խաչատրյանի 120-ամյակի գերհագեցած տարվա հոբելյանական նախագծերից մեկն էլ մեծ կոմպոզիտորին նվիրված Արամ Խաչատրյան անգլերեն պատկերազարդ ժողովածուն է, որը 1000 օրինակ տպականակով հրատարակել է Արմավ հրատարակչությունը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Ժողովածուն ինքնին հետաքրքիր է ոչ միայն Խաչատրյանի կյանքի իրողությունների ու փաստերի ինքնօրինակ շարադրանքով, այլև նորահայտ նյութերի հրապարակմամբ։ Հեղինակային թիմը նոր ձևաչափով է ներկայացնում աշխարհահռչակ կոմպոզիտորի կյանքը։ Խաչատրյանն ինքը առաջին դեմքով է պատմում իր մասին. Մեր առջև իհարկե մի շատ կարևոր խնդիր է միշտ կանգնած և այն արդիական է միշտ մեր մեծերին, մեր մշակույթը ներկայացնել ամբողջ աշխարհին, և կարծում եմ, որ այս անգլալեզու ժողովածուն, որը առաջինն է նման ծավալում, առաջին ժողովածուն է Արամ Խաչատրյանի մասին, ինչ որ չափով այդ բացը երևի թե կլրացնի։ Գրքում առատորեն օգտագործված են կոմպոզիտորի խոհերն ու հայտնի ասույթները, նրան և նրա հզոր արվեստին առնչվող օտարերկրյա երաժիշտների և մամուլի գնահատականները, հատվածների նամակներից, նաև եզակի լուսանկարներ դարի մեծերի հետ, ազդագրեր, էսքիզներ և ծրագիր նոտաներ Խաչատրյանի տուն-թանգարանի հավաքածուից, որոնց թվում շատ են նաև նորահայտ նյութերը։ Գլխավոր խնդիրներից մեկը մաեստրոյին համակողմանի ներկայացնելն է, ընդգծելով նրա հայկական ինքնության գերակայությունը։ Հատկապես շեշտադրված է հայկական սփյուռքի հետ Խաչատրյանի ջերմ և անքակտելի կապը։ Խաչատրյանը ոչ միայն հայ է իր երաժշտության մեջ հայկական մելոսով, այլ նաև իր ողջ հոգով, իր սրտով, իր գործունեությամբ, և նա երբեք չի մոռացել իր արմատների մասին և հպարտացել է իր արմատներով։ Հաստական հարուստ նյութով և հանրային մեծ հետաքրքրություն ներկայացնող ժողովածուն արդեն բազմաթիվ ջերմ արձագանքներ է ստացել ընթերցողներից, ինչն առիթ է տալիս մտածել ոչ միայն այլ լեզուներով, այլ նաև հայերեն այն հրատարակելու մասին։ Մենք ինքներս պետք է ճանաչենք մեր մեծերին ավելի խորապես, և կարծում եմ, որ դա առիթ է, որ այս ժողովածուն, որը ճիշտ է վերջերս է լույս տեսել, բայց արդեն բազմաթիվ դրական արձագանքներ ունենք, մոտ ապագայում կարողանանք ներկայացնել նաև այլ լեզուներով, և ինչու՞ չէ նաև մայրենի լեզվով, որովհետև մեր հայրենակիցներից ստանում ենք բազմաթիվ զանգեր, և իրենք ցանկանում են այս գիրքը ներառել իրենց անձնական գրադարանում նույնպես։ Ի դեպ, ժողովածուի QR կոդերի օգնությամբ ընթերցողը կընտրի Խաչատրյանի ամենասիրված գործերի բացառիկ արխիվային ձայնագրությունները անձամբ հեղինակի և վիրտուոզ երաժիշտների կատարմամբ, հասանելի են նաև եզակի և փաստագրական տեսանյութեր։ Նունե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։